Հետաքրքրված եք արևից ստացվող էներգիայով, ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր, Solarix-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն։ Կայուն, հուսալի և մատչելի, կարող եք ձեր բերել վարկավորմամբ սկսած 0%-ից։ Solarix. Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկություններով հատկապես վերջին շրջանում ԿՊ խմբակցությունը դեֆակտո ղեկավարում է Արթուր Հովանիսյանը, իսկ Հայկ Կոնջորյանն ընդամենը ֆրակցիայի դեյուրե ղեկավարն է։ Կոնջորյանին շատ ԿՊ-ականներ անգամ չեն բարևում, եւ առիթից օգտվելով Հովանիսյանը կարողացել է այս ընթացքում ԿՊ-ականներին իր ազդեցությունը թելադրել կառավարության իր փոստատար կարգավիճակով։ Բանն այն է, որ իշխանական պատգամավորներն իրենց քայլերը քննարկում են Հովանիսյանի հետ, քանի որ նա է կառավարության աշխատակազմի եւ ԱԺ-ի կապը դարձել։ Հովանիսյանն անգամ հավակնում է ֆրակցիայի ղեկավարի պաշտոնին, օգտվելով ստեղծված իրավիճակից։ Իրավունք օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկություններով ՀՀ նախկին գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի նշանակում Արցախի գլխավոր դատախազի պաշտոնում չի ուշանա։ Թեպետ Արթուր Դավթյանն իր Արցախում գտնվել է մեկնաբանել է իբր այս բարդ եւ դժվարին իրավիճակում հայրենակիցների կողքին լինելու անհրաժեշտության դեպքում խնդիրների լուծման իր համեստ ներդրումն ունենալու ցանկությամբ, բայց լիրիկական զեղումներից անդին արդեն իսկ կա պաշտոնական որոշում նրա նշանակման վերաբերյալ, ինչը կհրապարակվի շուտով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, վերջին տարիներին Հայաստանում նկատվել է անչափահասների կողմից կատարված հանցագործությունների դեպքերի նվազում։ Համաձայն ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնի տվյալների 2022 թվականին անչափահասների կողմից արձանագրվել է հանցագործությունների կատարման 105 դեպք, նախորդ տարի 147 դեպք, իսկ այս տարվա երկու ամիսներին 10 դեպք։ Ոստիկանությունից հայտնում են, որ անչափահասների հանցագործությունները կանխարգելելու համար կատարում են հատուկ և կանխարգելիչ միջոցներ։ Հրապարակ օրաթերթը գրում է, մեր տեղեկություններով առաջիկայում հետաքրքիր զարգացումներ են սպասվում հայ-ռուսական համալսարանի շուրջ։ Գործող ռեկտոր ՀՀ նախկին վարչապետ Արմեն Դարփինյանի լիազորությունները մայիսի 14-ին ավարտվում են, իսկ ռուսական կողմը հակված չէ ռեկտորի ընտրություններ անցկացնել, քանի որ համոզված է, որ Դարփինյանը կվերընտրվի։ Վերջինս էլ տեղեկացրել է հիմնադիրներին, որ չի պատրաստվում առաջադրվել համալսարանի և իր նկատմամբ շարունակվող ճնշումների պայմաններում, եթե լիարժեք սատարում չունենա նրանց կողմից։ Վերջին տարիներին ռուսական կողմը բազմիցս փորձել է փոխել համալսարանին վերաբերվող իրավակարգավորումները, նպատակ ունենալով պաշտոնանք անել Արմեն Դարփինյանին։ Հայկական կողմն այս ընթացքում իներտություն է դրսևորել, առանձնապես ոչ խանգարելով, ոչ էլ օժանդակելով այս գործընթացին։ Փաստորաթերթը գրում է, երեկ Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարներ Արարատ Միրզյանի և Սերգեյ Լավրովի հանդիպումը, որին հաջորդեց նրանց մամուլի ասուլիսը։ Փաստորաթերթի տեղեկություններով Միրզյանի մոսկովյան այցը նախապես պլանավորված չի եղել, այլ կազմակերպվել է ստեղծված իրավիճակով պայմանավորված։ ԱԳՆ մեր աղբյուրների փոխանցման Միրզյանը Մոսկվայի մեկնել, որպեսզի որոշակիորեն մեղմի հայ-ռուսական հարաբերություններում կուտակված ու գնալով մեծացող լարվածությունը, որը ստեղծվել է ՀՀ իշխանությունների դրսևորված հետևողական վարքագծով։ Պաշտոնական հաղորդագրությամբ անդրադարձ եղել հայ-ադրբեջանական հարաբերություններին, Լաչինի միջանցքի խնդրի և մի շարք այլ կարևոր հարցերի։ Փաստորաթերթը գրում է, պետական գույքի կառավարման կոմիտեն առաջարկում է լրացումներ և փոփոխություններ կատարել կառավարության 2005 թվականի ապրիլի 28-ի համար 562 որոշման մեջ։ Սա պայմանավորված է պետգույքի հաշվառման համակարգ տարդիականացնելու անհրաժեշտությամբ, քանի որ գործող որոշման գրանցամատյանում ներառվող գույքի բնութագրիչները և տեղեկատվությունը հստակեցման ու լրացման կարիք ունեն։ Նախագծի ընդունմամբ կբարելավվի հաշվառման օպերատիվությունը, կբարձրանա հավաստիության մակարդակը, կավելանա համակարգից օգտվողների քանակը, այն դառնա ավելի մատչելի ու դինամիկ։ Պոլիտիկայում է գրում է, Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի անժամանակ հրաժարականից հետո քաղաքական դաշտում ակտիվացել են քաղաքապետ դառնալ ցանկացողները։ Մեր տեղեկություններով Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը քաղաքական տանիքի փնտրտուկների մեջ է։ Այս ընթացքում Մարությանը հասցրել է հանդիպել ապրելու երկիր կուսակցության ներկայացուցիչների հետ, նրանց առաջարկել է համագործակցել ու պատրաստակամություն հայտնել դառնալ նրանց քաղաքապետի թեկնածուն։ Ապրելու երկիրը Հայկ Մարությանի առաջարկը մերժել է և տեղեկացրել, որ սեփական թեկնածուն ունեն այս ընտրությունը։
տեղեկությունների համար։ Հիմա ասմեր տեղեկությունների մարությանը բանակցում է ՀԱԿ-ի հետ, որպեսզի առաջիկա ընտրություններին մասնակցի նրանց բրենդի ներքո, հակում կարծես դեմ չեն։ Նախ նրանք այլևս սպառվել են ու ՀԱԿ մարությանը միայն կարող են նոր լիցք հաղորդել իրենց, և երկրորդ մարությանը շնորհիվ իրենց մի քանի երիտասարդներ կարող են հայտնվել Երևանի ավականում։ Չնայած եղած դրական մթնոլորտին, դեռ հայտնի չէ, թե ինչով կավարտվի ՀԱԿ մարության բանակցությունները։